Հայաստանում կանխատեսում են, որ տնտեսական աճը տարեվերջի արդյունքում կլինի մոտ 6%-ի շրջանակում։ 2024 թվականի առաջին կիսամյակում հավաքագրվել են բյուջեյով պլանավորածից ավելի քիչ հարկային եկամուտներ։ Այնուամենայնիվ, նախորդ տարվա համեմատ դրանք աճել են։ Ինչ վերաբերում է ծախսերին, ապա առաջին կիսամյակում 40 միլիարդ դրամով ավելի կապիտալ ծախսեր են իրականացվել։ Միայն պաշտպանության նախարարության գծով իրականացվել է 20 միլիարդ դրամից ավելի կապիտալ ծախս։ Իսկ պետական պարտքը տարեվերջին կանխատեսվում է, որ կկազմի ՀՆԱ-ի մոտ 50%-ը։ Կանադան, հետևելով Միացյալ Նահանգներին և Եվրամիությանը, հայտարարել է, որ 100% մաքսատուրք կսահմանի Չինաստանից ներկրվող էլեկտրական մեքենաների համար։ Բացի այդ, երկիրը 25% մաքսատուրք կսահմանի Չինաստանից ներկրվող պողպատի և ալյումինի համար։ Մաքսատուրքը վերաբերում է Չինաստանից ներմուծվող բոլոր էլեկտրամեքենաներին, այդ թվում այնտեղ արտադրվող ամերիկյան Տեսլաներին, հայտնել է Կանադայի կառավարության պաշտոնյան։ Կանադայի ամենախոշոր Վանկուվերի նավահանգիստ Չինաստանից ներմուծվող ավտոմեքենաների թիվը վերջին տարիներին աճել է 460%-ով, 2023 թվականին հասնելով 44,356-ի, երբ Տեսլան սկսեց Կանադա ներմուծել Շանհայում արտադրված էլեկտրամեքենաները։ Մաքսատուրքերն ուժի մեջ կմտնեն հոկտեմբերի 1-ից։ Կանադայում Չինաստանի դեսպանատունն այս քայլն անվանել է քաղաքական, նշելով, որ սա կազդի երկու երկրների միջև տնտեսական և առևտրային նորմալ համագործակցության վրա։ Կենտրոնական բանկի խորհուրդ օգոստոսի 27-ի նիստում նախնական համաձայնությունը տվել HSBC Հայաստան Փակ Բաժնետիրական Ընկերության կանոնադրական հիմնադրամում Արչինբանկ Փակ Բաժնետիրական Ընկերության կողմից 75%+ ուղղակի նշանակալից մասնակցության ձեռքբերմանը։ HSBC Հայաստանը վաճառելու որոշումը կայացվել է ռազմավարական վերանայման արդյունքում, ըստ որի HSBC խմբի նպատակն է կապիտալը վերաբաշխել կապերի ապահովման և ռազմավարական նշանակության տեսանկյունից ավելի լայն հնարավորություններ ընձեռող համաշխարհային ուղղություններ, ավելի վաղ հայտարարել էր HSBC-ին։